Happy Thursday, everyone! Happy Thursday, Archie! Շնորհավոր Բարև։ ձեր հինգշաբթի։ Դուք կսիրեք մեր հինգշաբթիները։ Այդ կարգինից ա դու չես նայել։ Ա, չէ, չեմ տեսել էդի։ So, այսօր Thursday-ա եւ այսօր իմ շատ սիրելի Արաքսիա Ամիրխանյանի համերգն ա։ Եթե այնտեղ լինեք, օ, մեկ էլ ասեմ ձեզ, ես ասել եմ, որ այսօր համերգն ա, հետո համերգից հետո չասեք, Անահիտ ջան, ես որտեղ էր, լավ տեղ էի գնացել, մի հատ կասես, ես միշտ ասում եմ, որտեղ են գնում, նախօրոք։ Կծեցիր, էլի։ Կծեց։ Այսօր երկու տեղ էինք հրավիրված, բայց ոնց որ առաջինն էլ չենք հասնելու, եթե Անաշը սենց հայելիները փակի։ Մոռացել էի, որ սենց կարող չէ։ Բանը, ինչ էի ասում, հա, բայց մի տեղ ենք գնալու, մեկն ենք հասցնելու, ցավոք սրտի։ Okay, Արաքսի Ամիրխանյանի համերգն ա, գնում ենք հիմա Hollywood եւ հուսով եմ, որ տեղ հասնենք այսօր վարո։ Մեկ էլ ասեմ, որ վաղը ուրբաթ ա, վաղը ուրբաթ ա, what? Վաղը ուրբաթ ա։ Վաղը ուրբաթ ա եւ կա մի հատ նոր շատ հետաքրքիր բաց սիրտը, դա, սիրտը, դ, բաց սիրտը Հրաչ Մուրադյանի հետ։ Գրիգն ու Սոնան են վաղը։ Oh, ես ուզում էի surprise լիներ, but it's okay, ասեմ։ Անոնսը արդեն YouTube-ում ա։ Oh, sorry։ Համար ա surprise։ Գրիգի ու Սոնայի նման ինտերվյու հաստատ չեք տեսել, շատ հետաքրքիր ա, հետաքրքիր բացվել են իրանք ու Իրանց սիրտն են բացել։ Կոնկրետ սիրտը բաց ա։ Հետաքրքիր բաներ ա, որ երբեք չեն խոսել դրա մասին, խոսացել ենք։ Եթե հետաքրքիր ա, YouTube-ում ա։ Oh, sorry։ Համար ա surprise։ Գրիգի ու Սոնայի նման ինտերվյու հաստատ չեք տեսել, շատ հետաքրքիր ա, հետաքրքիր բացվել են իրանք ու Իրանց սիրտն են բացել։ Կոնկրետ սիրտը բաց ա։ Հետաքրքիր բաներ ա, որ երբեք չեն խոսել դրա մասին, խոսացել ենք։ Եթե հետաքրքիր ա, նայեք։ Անպայման հետաքրքիր ա, ես առաջինն եմ նայելու։ Մնացեք մեզ հետ, եթե ուզում եք, տեսնեք Արաքսի կիս։ Ամերիկաբնակ հեռուստահաղորդավար Հրաչ Մուրադյանը հերթական հրապարակումն է արել ինստագրամյան հարթակում՝ ցույց տալով, թե ինչպիսի գեղեցիկ երեկո են ունեցել ինքն ու իր կինը՝ Անաշեն։ Հրապարակման մեջ երևում է, թե ինչպես է Հրաչ Մուրադյանը պարում փողոցներում։ Happy Friday, everyone! Բարև։ Շատ խնդալու, չգիտեմ ինչ ես նկարում։ Քեզ եմ նկարում։ Նոր մի հատ դուբլ էր նկարում, վախեցան ես գոռաց։ Այո, because I'm loud. Բայց երկու օր դեպրեսիայի մեջ եմ եղել, ոչինչ, եւ այսօր Friday night-ը, ես սիրում եմ Friday night, սիրում եմ, որ դուրս գամ, այսօր հրավիրված ենք Խորեն Լևոնյանի ներկայացմանը, կարծեմ երկու ներկայացում ա, անցյալ անգամ ովքեր որ եղել են շատ են պատմել, եւ Տիգրանին Վիրաբյան, ճիշտ է ասում, Տիգրանին շնորհակալություն հրավերքի համար։ Եթե ուզում եք, միացեք մեզ, մնացեք մեզ հետ։ Մինչև տեղ հասնենք, ինչի համար էիր դեպրեսիայի մեջ, այդ էլ կարող ա պատմես։ Այո, կպատմեմ, ինձ թվում է բոլորը շատ լավ գիտեն, որ մենք կորցրել ենք մեր շատ լավ ընկերոջը, Լևոն Տեր-Պետրոսյանին, եւ այդպես։ Դրա համար հիմա ուզում եմ, որ լիքը բարձր գոռամ, ծափահարեմ իմ ընկերներին, ովքեր որ բեմում են, իմիջիայլոց Խորենը, ես եւ Արչին եղել ենք նույն ինստիտուտից, թատրական ինստիտուտից ենք եւ Այդ մեր սերունդն ա, այո, մի քիչ տարբերություն։ Իրանք մեծ են եղել եւ ես եղել եմ Թեհրանից եկած գիժ աղջիկը։ Մնացեք մեզ հետ, եյ։ Մենք էլ Չարբախից գիժ տղեն։ Օ, համ էլ մոռացա ասեմ, ամեն մի անգամ ասել եմ, բայց ուզում եմ հիշացնեմ, որ Արչին ունի, օ, traffic-ը նայի։ Արջին ունի մի բան ունի։ Արջին ունի նոր հաղորդում, ես ասել եմ ձեզ բոլորիդ, ինքը չի խոսում դրա մասին, խես այդքան համեստ դու։ Իրականում այսօր կխոսամ դրա մասին, չեմ սիրում բան անեմ, բայց ուզում էի տեսնեի ոնց է ընդունում ժողովուրդը, շատ ուրախ եմ, որ սիրել եք։ Վարդանին արդեն 100 քանի հազար է դիտումը, ու այսօր քանի որ թվերով են չափում, այլ ոչ թե հետաքրքրությամբ նախագիծը, ստիպված եմ ես է թվերով չափեմ, բայց Ամալայինն է այսօր դուրս եկել, շատ սիրուն ինտերվյու է իր ու մամայի հետ, նայեք, ինձ կարծիքը ձեր հետաքրքիր է, նոր ենք սկսում, բայց իմ համար ավելի կարևոր է իմ երեխեքը, այսինքն իմ թիմի ժողովուրդը, որովհետև իրանք էլ նոր բան են անում, մենք բոլորս ոնց որ նոր ինչ որ գծի վրա ենք, նոր հետաքրքրություն է, չենք սառում։ Մի հատ թույլ տան։ Սա հյուրերի ներկա եմ էլի։ Չեմ կարա պրոստը բացի մերսից ուրիշ բան ասեմ քեզ։ Լուրջ, պրոստը Ասենք ասում։ Ահավոր մերսի Այո, քեզ։ գերագույն հաճույք։ Ու բոլորին ով ինչ որ ձև կապ ունի։ Չէ՞ որ չգիտեմ ինչ Սա մի հոգուց ոնց ասիր, էլի։ Էմոցիաները շատ էին։ Չեմ կարող ասել։ Բայց մի բան ասա վերջ։ Չեմ կարող։ Լուրջ չեմ։ Աբսոլյուտնո անպատրաստ եմ։ Դուրս ենք եկել ներկայացումից, սա հələ երգում է։ Անկեղծ, ես այսքան էմոցիոնալ վաղուց չի եղել ու չէի էլ պատրաստվում էմոցիոնալ լինեի, խնդիրը այդ է, բայց շշած, շատ սիրուն, նուրբ, ճիշտ, գրագետ, հայրենասիրական, մարդկային, էմոցիոնալ, ժամանակակից, լույսերը տարան ժամանակակից ասացիք, ես նավթի գներից է երևի։ Եթե չեք նայել, հնարավորություն չեք ունեցել, մայիսի 10-ին էլ կա, բաց չթողեք, Երևանում դե բնականաբար ավելի շատ է երևի խորոն խաղում, Տիկոյին Վիրաբյան հատկապես լիքը ծափահարություններ ու մերսի։ Եվ այսպիսի մակարդակով բան էլի վաղ, actually 2 weeks ago էլ էի եկել, բայց այս տեսակի, որ Հա, Գաթա բենդն հետո էլ մի էր բան էլ ճիշտ ասեմ, է, չէ՞ որ մեր ինստիտուտի տարիները, այդ մեր նոր Ես էլ լավ խորոյին ֆիլմերը, հիշում էի Հրաչ Քեշիշյանի բան, այ դրանք հայ Քեշիշյանի բան, այ դրանք Հայկոյի Մի հատ ընդհանուր սերունդ էր, հա։ Այո, մենք շատ բավարարված Լավ, ժողովուրդ ջան, շնորհակալություն։ Եկեք նայեք։ Այսքանը շնորհակալություն բոլորիդ տեսություն, մենք գնացինք տուն։